Շարունակում ենք Առավոտ լուսո Weekend-ը եւ շարունակում ենք գուշակել կռահել դիմակիտակ թաքնված մարդկանց, որովհետեւ այս օրերին ինձ թվում է դա ամենակարևոր խոսակցությունն է եղանակից հետո։ Քննարկում ենք եղանակը եւ որ դիմակիտն է։ Բացի գուշակելն ու քննարկելը կարող ենք զրուցել այն մարդկանց հետ, ովքեր որ արդեն դիմակիտակից դուրս են եկել եւ շարունակում են իրենց գործունեությունը առանց դիմակների։ Մեր հյուրն է Սարո Գևորգյանը, ողջույն Սարո։ Ողջույն Սարո։ Ինչպես է օրինակ ստվերի հետ հայտնվելը նույն տաղավարում առանց դիմակների։ Ինչ փորձառություն է դա։ Իրականում շատ հարազատ մի հարազատ մի բան չեն տեսել իրանը հարազատ չեն տեսել բայց հարազատ է շատ հարազատ է որտեմ նույն բանի միջով ենք անցել դժվար է դժվար է հա ինչ շատ անին ինձ թվում է հեշտ ավելի հա երևի իսկ ինչն էր դժվար օրինակ գլուխս որ մի հատ լուստրա էր գլուխիս ծանր էր շատ ու չէի շնչում իսկ տեսանելիություն ունեիր թեթև շատ հասկացա։ Դե ես էլ չէի շնչում եւ շատ թեթեւ տեսանելիություն ունեի, բայց ծանր չէր։ Հայ չէի, իմը շատ ծանր էր։ Ու մի անգամ ինչ որ սրճարանում նստած եմ, դիսկոյի շարակախտ ասի գլուխս խիած։ Լավ, եթե գիտեք, կերպարը ինչպես է ստեղծվել ժամանակին, որն է եղել ոքե շնչումը, կոմիդքն է եղել պրոդյուսերների։ Նախ ես արդեն Սոչից հետ էի գալիս ու ինձ Անուշիկն ու Դավիթը ասացին կուզես դիմակա հանդեսին մասնակցես, ես գաղափար չունեի, մենակ հետևելի Մոսկվայի այդ մասկաշաուն, մտածեցի ու ասացի հա, հետո այ մի հատ էստեղ մի վարկան, իսկ ինչի ասացիր, հա, ինչը քեզ հատկապես ոգևորեց գրավեց։ Ես իրեն մրցույթ չեմ համարել, զուտ ինձ հետաքրքիր էր ու ինքնադրսևորման եւս մեկ հնարավոր։ Ուզում էի, չգիտեմ, փորձե ինձ շատ մեծ բավականություն եմ ստացել, ափսոս շուտ ճանաչեցին, բայց ավելի լավ երկեր էի պատրաստել, այնտեղ ստացել։ Հա, պատկերացնում, իրականում իր դեպքում հակառակն էր, որովհետև ես քանի որ ձայնային, այո, ձայնային այդպես տվյալներ չունեի ու մտածում եմ, որ հանկարծ խայտառակ չլինեմ, միանգամից առաջինից հետո դուրս գամ, շատ երկար չշարունակվի ես խայտառակությունը, հետո պարզվեց ֆավորիտ դարձա։ Շատ անսպասելի էր իհարկե։ Այս նախագիծը այն որ չէր մտածում հաղթելու մասին մրցույթեր, մեկը հաղթել եկել էր արդեն, ինձ թվում է այդ բոլորը ավելի դեպս հերիք էր, բայց ամեն դեպքում ինչ փորձարություններ կես համար, հետաքրքիր էր, հետաքրքիր չէ։ Ընկերներիդ հետ խոսում էիր, չէիր խոսում, ասում էիր, այ գիտեք այդ նախագիծը։ Ոչ մեկ ընդհանրապես չեն իմացել, ես ընկերների տանը նստած էի, ասում են ինչ որ մոսկա շոուն ա սկսում, բայց ես ինձ sense ձեն չեմ, ոչ մի բան չեմ խոսում, ասում են տար օրինակս, կարողա դու էլ կաս, բան արդեն մտածում են, ասացի չէ, հետո առաջի ես ելույթից, ես էր առաջինը, չէ, թե Ջեքսոնն էր, հա Ջեքսոնի ժամանակ երեխեքը շարժումներից ասացին դու ես ու գրում էին, հաստատ ես SMS-ները չէի բացում, որովհետև հաստատ ինձ կմատնային։ Դե ես քանի որ կամ այս եթերաշրջանում դիմակա հանդեսում, չգիտեի արի իմաց։ Անընդհատ փորձելու է այսօր շեյրել ձեր ուշադրությունը եւ պրովոկացնել։ Ինձ էլ իմ ընկերները անընդհատ ասում են՝ ուր ես կորել, ինչ որ մի շրջան չկա իր։ Կարող է հանկարծ դիմակա հանդեսում ես նկարահանվում, ես էլ փորձում եմ ամեն կերպ այնպես անել, որ հանկարծ չիմանան, որ ես եմ։ Ամեն մեկը փորձում է ասել, որ դու ես, դու չկաս, հասկացանք, Համլետը չկա այդ նախագծում։ Փորձության հետ կապված, հա, դիմակա հանդեսի այդ գաղտնիությունը պահելը, արդյոք կարողացար գաղտնիությունը պահես մինչև բացահայտվելը կերպարի։ Եվ եթե ավելի անկեղծ լինես, մտերիմներին, շատ մոտ ընկերներին, ընտանիքի անդամներին, չգիտեմ, ոչ մեկի չես ասել։ Ընտանիքի անդամներից մենակ մամային էի ասել, բայց իրոք ոչ մեկ չգիտեր։ Ու ես նկարվեցի էլի հետ գնացի Մոսկվա, արդեն դուրս էի մնացել, հետ գնացի Մոսկվա ու տենց բոլորը իմացան, բայց հաստատ ոչ մեկի չեմ ասել։ Չէ, լավ խաբեցի։ Եվ իսկ գնացիր Մոսկվա ինչի համար, նոր տեսահոլովակի հետևից։ Պլաններ կար այնտեղ Մոսկվայում նոր տեսահոլովակի երկ ու հետո որ պատերազմը սկսվեց, հետ եկա, հիմա ստեղ եմ, ստեղ եմ մնալու։ Ամեն դեպքում վերջերս մի տեսահոլովակ թողարկեց։ Հա, բայց արդեն հայերեն երգեր եմ սկսել ու անել, շուտով պրեմիերա կանեմ, հայերեն երգ Արամնա գրել Ավաքյան։ Իսկ ինչու էր այս երգը անգլերեն, ռուսերեն։ Այս երգը Մոսկվայում արդեն ունեինք պատրաստ, ուղղակի
անգլերեն մի հատ երգ ունեի լանդեր կային, որը չստացվեց։ Լավ ասեմ, Եվրատեսիլի համար էր արված Wicked Stranger-ը, Մոսկվայից եկա, էլի ոչ մեկ չգիտեր, ներքին կարգով մասնակցում էինք ես ու Ռոզան, էլի մի քանի հոգի կային, հետո ընտրվեց Ռոզան, այս երգը արդեն ունեի, ասեցինք ինչ անենք, լավ տեսալովակ նկարենք, նկարեցի ու որոշել եմ ռուսերեն երգել, երգեր էլ չթողարկել, որովհետև Հայկոյի երգը cover անելուց հետո վերև երգը մի շաբաթում շատ արձագանքներ ունեմ, որ միլիոն դաժե Instagram-ում ու բոլորը գրում էին, խնդրում են հայերենը քեզ շատ ես ասում հայերեն, հիմա որոշել եմ հայերեն երգեր։ Իսկ քո ընտրությունը, այսինքն ինչով է պայմանավորված, մարդկանց սիրելու հանգամանքով, թե ես հայերենը եմ շատ սիրում, ուղղակի ոնց ասեմ, ես ինչ որ զգում եմ իմ ներսում, հաստատ Հայաստանում չի աշխատում, եթե ես այդ ոճը հանեմ հայերեն, կարծում եմ չի աշխատի։ Բայց չես փորձել։ Մի քիչ վախ կա այդ հայերեն երգը հանելուց, ռուսերեն կամ անգլերեն կարաս քեզ ամեն ինչ թույլ տաս, բայց ես տղա եմ ու մի քիչ որ այդ ուրիշ ձև հանեմ, չեն լսել, մի քիչ պետք է սիրային, չգիտեմ, լինի, օրինակ աղջիկները կարան ինչ-որ իրենց face-ով, բան, այտենց թույն երկանեն, ասեն, օ, իսկ լավն է, բան, այդքան երկին չնային, ինչքան իրեն, չգիտեմ։ Սարո, բայց Հայաստանում լիքը աղջիկներ կան, որոնք սիրում են երգով գեղեցիկ տղաների և իրենց երկերը։ Բայց ռավիս երկախտա սիրային։ Միշտ չէ, որ այդպես է, դրա օրինակները ինձ թվում է շատ շատ են։ Ամեն դեպքում ախտենք, որ դու այդ համարձակությունը այն ամենայն հավաքես և… R&B ոչ, բայց հայերեն, ես ունեմ մի քանի հատ գրած, բայց դեռ սենց վախենում եմ, կպնեմ իրենց, չգիտեմ, բայց օրինակ Համլետի քույր Լիլի հետ էի վերջերս խոսում, Yellow Heart-ի բարևներ, խոսում էինք ու ասեց, ինչու դու քո երգերը չես գրում, օրինակ Սար, ասում եմ Լիլի, վախենում եմ, կարող է, չգիտեմ, ասես թող վատ լինի, մեկը վատ կլինի, մյուսը լավ կլինի, հիմա այդ իր ասածից հետո հաղթահարման փուլում եմ այդ երգերը անեմ։ Հատկապես մեր ժամանակներում մարդիկ, ովքեր իրենք են հեղինակներ իրենց երգերի, ավելի լավ, չգիտեմ, ավելի անկեղծ ես, մի երգ ունենք ես ու Ռոզալինը գրած, հայերեն երգ, իր գնալուց առաջ մեր տանը հավաքվեցինք երկուսով, շուտով հետ էլ կթողարկեմ։ Իրականում մի քանի արտիստի անուն Սարոն հենց նոր հնչեցրեց, որոնց շատ եմ սիրում ու հպարտանում եմ իրենցով։ Որ դուք, հրաշալի է, որ դուք պաստորեն ընկերներ եք, կա ընկերություն, իր առաջակցում եք, ինչ հարաբերություններ են և արդյոք դա օգնում է որպես երիտասարդ դե սկզբից, որ ես չգնացի Եվրատեսիլ, այդ բոլորի մոտավոր ինչ-որ սենց ներվավայ ես կմենքոմ, հետո որ Ռոզային ճանաչեցինք, շփվեցինք, մենք մտերմացանք, ես երթվում եմ, հպարտանում եմ իր ամեն մի քայլով, որովհետև ամեն հայ չի կարողանում, օրինակ Sony Music-ի հետ պայմանագիր կնքի, ինչ-որ Ամերիկայում ձեռբերումներ, Ամերիկայում շատ դժվար է Լիլին էլ, օրինակ պատվում է, շատ դժվար է այդ ամեն ինչին հասնելը, ես հպարտանում եմ, որտեվ 21-22 տարեկանում Ամերիկա հասնել ու բոլորը ճանաչել այդ տարիքում, այդ իրոք հպարտանալու եմ։ Դե հա, բայց քո տարիքում էլ ոչ բոլորն են կարողանում նորալիքը հաղթել, այնպես որ այդ ժամանակ էլ մենք էինք վստահաբար շատ հպարտանում։ Այո, հպարտանում, իդեպ Ֆիլիպ Կիրկորովի հետ կապված խոսակցություններ կային, որ նա պատրաստ է իր հովանավորության տակ վերցնել, ու քո հետ համագործակցել աշխատել, ինչ եղան։ Մենք համագործակցել ենք միասին Նովայավալնայից հետո Մոսկվայում, ինչ ժուրի հրավիրեցին հաղթելուց հետո այնտեղ միջազգային մրցույթ էր Պերվի կանալով ու դրանից հետո տեսա արդեն երգերը պատրաստեցինք Լաբադայի հետ, պետք է դու հետ ունենայի, հետո պատերազմական վիճակները եղավ ու ստոպ տվեցինք։ Բայց քեզ ռուսական շուկան հետաքրքիր է։ Հետաքրքիր էր, պատերազմի պատճառով սկսեց չէ հետաքրքրել, թե… Չէ, հետաքրքրել, բայց երբ որ արդեն ընտեղ գնացի, տեսա ինչ հա կատարվում… Իսկ ինչ էր կատարվում։
իրականում դու պետք է ունենաս շատ մեծ թիմ, իրենք TikTok-ի վրա եմ ֆիքսված, իսկ ես TikTok-ը այդքան չեմ սիրում, չնայած հիմա ամենամեծ հարթակն է, բայց իրենցը մի քիչ այլ կերպ էր, ավելի շատ Հայաստանին մոտ, չգիտեմ, ես այդ չէի պատկերացնում, TikTok-ային երգեր չեմ պատկերացնում, որովհետև Փառք Աստծո Աստված ինձ տվել է ձայն, ես կարամ ավելի ուրիշ գործեր երգեմ, որոնք որ մնայուն են, չեմ ուզում երգեմ TikTok-ային երգեր, որոնք որ մի տարուց կմոռացվեն կամ չգիտեմ, չեն հավաքի այդքան դիտումներ, որքան որ, բայց հիմա Մոսկվայում ավելի շատ ֆիքսվել են TikTok-ային երգերի վրա, օրինակ էլ չեն լսում եմ վոկալով կամ չգիտեմ էստրադային ստեղծագործությունները, որոնք որ տարիներ շարունակ միջև առ այսօր լսում ենք։ Ֆիլիպ Կիրկորովը ուզում էր, ուրիշ պլաներ ունենք, այդ իրագործենք, հետո որ չստացվեց, հիմա դադարենք տվել։ Լավ, ի՞նչ հետագա պլաններ կան, ինչով ես զբաղվելու առաջիկայում։ Արդեն պլաններ ունեմ, ինչպես մանկուց երազանքներս փորձում եմ իրականացնել ամեն դժվարություններով, ամեն ինչով, օրինակ նովեմբերին ես որ հաղթեցի, ես գիտեի, նախքան գնալս ինձ հարցնում էին, ինչ ես կարծում, ասում էի ես կհաղթեմ, իմ ծնողներս ասում էին լավ, տենց վստահ մի խոսա, որովհետև չգիտես ընդեղ ինչա կատարվում, ես մանկուց անկեղծ տեսել եմ իմ երազներում, թե մանկուց ես հետևել եմ թե նովեմբերին, թե Եվրատեսիլը։ Իսկ Եվրատեսիլի հետ կապված ինչ։ Եվրատեսիլում ես էլի հավատում եմ ահա որ շատ ու այս տարի չստացվեց նրա համար, որովհետև հետո հասկացա որ չէ, դեռ ժամանակը չի, չէի հաղթելու, որովհետև ես մանկուց ապրել եմ իրոք այդ մրցույթներով ու հիմա ընկերներս որ հարց են տալիս, բայց լավ արշի Եվրոտեսիլ բան արդեն, ասում եմ ժողովուրդ մեկա, ես այդ մրցույթը սիրում եմ ու ես ֆանատների հետ էլ որ սրբուկի ժամանակ բեկ վոկալ էինք, իրենք խոսում էին որ եթե դու այս մրցույթը շատ ես սիրում ու հետևել ես բոլոր հաղթողներին, գիտես բոլոր երգերը, գիտես, հաստատ հաջողության ես հասնելու ու այդ օրը կգա։ Հիմա չգիտեմ թե երբ կգա, երբ կհաջողվի, ասում է ոչ մի վարկան չես կասկածել նովեմբերի ժամանակ, որ կարող է օրինակ ընդհանրապես չհաղթես։ Ես բոլոր, ես ամենավերջին համարն էի, մեկ օր առաջ մենք պետքա քաշենք թե ով որ համարն է, ես ամենավերջին էի, փակում եմ ու բոլորը մեկի մոտ նևրոզ էր, բռնել մեկի մոտ հագուստը բան, իմ, չգիտեմ, գիտեք այս պատմության մասին թե չէ, ելույթիցս առաջ 10 րոպե առաջ պատրում են իմ շալվարը, մասնակիցներից մեկը, ռուս մասնակիցներից մեկը պատրում, անընդհատ գնում գալիս է, Մալենան էլ էր այնտեղ, Մալենան իմ գրիմյորկայում էր, ասեցի Մալենա, խնդրում եմ ստեղ մնա, չոր գնում գալիս են, ասեց օքեյ, հետո Մալենան մյուզիկ էր տրել, գնացել էր միջանց, մոռացել էր իմ ասածի մասին, գալիս եմ, տեսնում եմ որ շալվարս պատրված է, ամբողջովին պատրված է, դիզայներն է ման գալիս, ես ինձ հանգստացրեցի, որտեվ սախարնվեցի, ինձ ասի հանգիստ, ես իմ այս շալվարով էլ դուրս կգամ, մեղավորությունը իմը չի, որովհետև դիզայներ կա, ստեղծություն ունի, թող հսկեին, ես տրամադրվում եմ իմ ելույթին, ասեցի խնդրում եմ բերեք երկրորդ օրվա շալվարս, ես կհակնեմ դա ու հակել էի դասական շալվար ինչ-որ սապոկներով, ինչ-որ մայկայով ու դուրս եմ գալիս, ես ինձ հայլում եմ, դեռ չեմ նայել, զգում եմ որ տարօրինակ երեխեքը Աննան, Մալենան, Հասմիկը մեր, նայում, չորսենց չեն ուզում արտահայտում, ասում գիտեմ որ բատա, մի խոսեք, մնացածի շորը տենց պատրաստման ինչ-որ լարվել էին ու բոլորը զվուկից էին բողոքում, ինչ-որ ցածր էին ստանում, մամաս ինձ SMS ագրում, որ սար չտխրես, բոլորը ցածր են ստանում, դու մենակ լավ երգի, ասի ես բարձր եմ ստանում, ինձ էլ չգրեք ու բեմ բարձրացա, նաուշնիկիս չկար, մեկը դուրս էր եկել, ես երկեցի առաջին նոտան, երկրորդ նոտան, չգիտեմ, պրոֆեսիոնալ մարդիկ նկատած կլինեն, մի փոքր կախ եմ երկել այդտեղ, ես զգացի, որ այդ կախա, ասենց ժպիտով, կամերան կռուպնի է, ասենց ժպիտով, որ չհասկանան, հետո դրել եմ ու սկսել եմ երկել, ես
ինչքան շատ հանդիսատեսա լինում, ես այդքան ավելի լավ եմ երգում, որովհետև չգիտեմ, էլի մանկուց երազեն եմ սենց մեծ բեմի վրա, այդ սերը ապրեմ ու չէի ուզում բեմից իշնեմ, որ դուրս եմ եկել, ասում եմ, էլի եմ ուզում, չեմ ուզում վերջանա, սպասում էի անհամբեր երկրորդ օրվան, չգիտեմ. Մենք հիմա կտեսնենք այդ կադրերը, սիրո ապրման, քո, ու կվերապրենք. I'll be pushed aside and turn into your own. I'll cause you on this land. This land, I am alone at a crossroads, and I'm not at home on my own honor. And I try to try to tell what's on my mind, and you should have known. Սարո, հիշեցինք ապրումները, որ ունեցել ենք այդ ժամանակ, հրաշալի օրեր էին իսկապես, կարծում կես համար նույնպես, դու էլ հիշեցիր, ուզվեցիր, մի պա, դե կարծում եմ, որ այս կարևոր պահերը մեր կյանքի հիշելով և մոտիվացվելով այդ պահերով, պետք է անընդհատ նայել առաջ ու հաջորդ մոտիվացնող պահերի մասին մտածել։ Իսկ հետաքրքիր է, դու հետևում ես դիմակահանդեսին այս եթերաշրջանում։ Այո։ Եվ ունես ֆավորիտ կերպարներ։ Նախորդ չափատվա մասնակիցներին բոլորին նայելուց հետո իմ ֆավորիտը Սարդ։ Սարդը, Սարդը, Սարդ կար, այո, Սարդը, որտով ֆանտաստիկ ձայն ունի, ես գիտեմ, զգում եմ նա ով է, ես էլ եմ զգում ով է իդեպ, որտով արի չասենք, ես ենթադրում եմ եմ գուշակում, ես էլ եմ գուշակում, որտով հասակներով, երկո հոգի գիտեմ, որտով Նադյայի շկոլայի վիճակներ, ու ես իրենց գրել էլ, դուք եք, չէ, ոյ, ես օքեյ, լավ, ես էլ էի տենց, չէ, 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 բայց Սարդն է իմ ֆավորիտը ու երեխայի սենց շո։ Մանչուկը։ Մանչուկը։ Շատ լավն է։ Ու շատ լավ երդունեցավ, շատ հետաքրքիր արտիստ է։ Ինչ իշտ ասաց վիշապը դուր եկավ, որովհետև չկարողացա այդպես էլ հասկանալ կինը, թե տղամարդ։ Օրինականի չէիր ուզենա, հիմա մի հատ էլ ես մենց իմացա, որ երկրորդ եթերաշրջանն եմ, միանգամից ասացի, խնդրում եմ ինձ նորից ներգրավեք, որովհետև շորերը տեսնելով, ինձ շատ հետաքրքիր էր էլ է կուզենայի։ Տեսնենք, տեսնենք ով… Հուսանք, որ մեզ երրորդին նորից է։ Տեսնենք ով կհաղթի այս անգամ, շնորհակալ ենք շատ Սարո, Առավոտը մեզ հետ սկսելու համար, մենք կշարունակենք գուշակել մարդկանց անունները, որոնք այդ հատկված են դիմակի ներքո։ Առաջարկում ենք ձեզ երաժշտություն լսել։